Ինձ հանելուց պատճառներից մեկը նա էր, որ իմ մոտ Ամերիկայի դեսպանը երբ որ եկավ, Նախճիվանում երբ որ կռիվ էր սկսել, իմիջիալոց ասեմ, տեսեք ինչ ա գրել ինձ մեր երկրի ղեկավարը։ Ինչի համար ենք մենք կռվում Նախիջևանի ուղղությամբ։ Չէ որ այնտեղ այդ հողը, որտեղ մենք կանգնած ենք, մերը չէ, ինչի հետ չեք գալի։ Ես էլ իրեն պատասխանում եմ, եթե ես միտեղ պիտի որոշենք, որ Նախճիվանի ուղղությամբ միտեղ պետք է հետ գանք, իրանք էլ Բիչենեկի տարածքում, Բիչենեկի ուղղությամբ են մեր տարածքում։ Առաջարկում եմ այնտեղից իրանք դուրս գան, մենք էլ այստեղից դուրս գանք։ Իմիջիալոց ասեմ Նախճիվանի ուղղությամբ մի քանի շաբաթ բավականին թեժ մարտեր գնացին, բայց ոչ մի սանտիմետր մենք հետ չտվեցինք։ Եվ Ամերիկայի դեսպանը ինձ հարց տվեց, ասեց, բա որ այդ տարածքի ամբողջ սահմանում չեք վախում, ասեցի վախենում եմ, իհարկե վախենում եմ։ Բա ասեց ինչ եք անելու, ասի խփելու եմ նավթամուղին։ Հայաստանում ցավոք սրտի ստեղծվում է մի իրավիճակ, որ չգիտեմ մեր ժողովուրդը ոնց է ապրում, ոնց է դրան դիմանալու, ոնց է դրա տակ հարմարվելու։ Կարծում եմ այն մարդիկ, որոնք սիրում են իրենց հայրենիքը, չեն կարող հարմարվել։